Բարև ձեզ, Factor TV հյուրը իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանն է, ողջույն Տիգրան Հովհաննիսյան։ Քաղաքապետ Ավինյանը իհարկե դատապարտեց բռնությունը Նոր Նորքի թաղապետարանում, սակայն այդպես էլ աշխատանքից չազատեց Տիգրան Տեր-Մարգարյանին, թաղապետին, որը ըստ էության մի խումբ անձանց հետ Արթուր Չախոյանին ծեծի է ենթարկել, ինչպես է գնահատում քաղաքապետի որոշումը հարցին մոտենալ, այսպես դատապարտելու տեսանկյունից եւ ոչ, ասենք, որևէ գործողության դիմելու։ Գիտեք, իշխանության ընդհանրապես ամենաթողության մթնոլորտը մշտապես հղի է հետագա ավելի վատ զարգացումներով, բռնության արդեն դրսևորումներով, որը կասեցնելու համար ավելի խիստ քայլեր են պետք։ Ցանկացած բռնության դրսևորում ինքը պետք է ունենա adekvat պատասխան, որը կարող է լինել պաշտոնաթողության տեսքով, քրեական գործի տեսքով եւ ավելի խորքային դիտարկման եւ դատապարտման տեսքով եւ դա իրականում շատ adekvat պատասխան կլիներ այն ամենին, ինչ որ մենք տեսանք տեսախցիկների առջեւ, բայց մենք այդ պատասխանը չունենք, ուստի կարող է ստեղծվել երկրում մի իրավիճակ, որ թույլատրելի է բռնությունը եւ բռնության մեթոդը կարող է ազդեցություն ունենալ հետագա զարգացումների վրա։ Կարող են ասել մարդիկ կանչվել են, ձերբակալվել են, կհարցաքննվեն, միգուցե ինչ որ մեղադրյալի կարգավիճակ ստանան։ Նայեք, երկու հարթության վրա է, մեկը իրավական հարթությունն է, մյուսը քաղաքական հարթությունն է։ Եթե քաղաքական իշխանությունը թույլ է տալիս, որ անկախ նրանից, թե ինչպիսի իրավական զարգացումներ կլինեն, այդպիսի վարքագիծ դրսևորող մարդիկ շարունակեն պաշտոնավարել, դա արդեն քաղաքական գնահատական է իրավիճակին։ Իսկ այդ բռնարարքի փաստը ինքնին ինչի մասն է վկայում, այսինքն մենք ձեզ հետ միասին իդեպ մեր գրեթե բոլոր հանդիպումների առիթը ինչ որ մի բռնություն է, ազգային ժողովում, ավականիում, փողոցում, ինչ որ քաղաքական թեժ պայքարների ժամանակ, հիմա էլ Նոր Նորքում, ինչու։ Ընդհանրապես ես բազմիցս հանրային ելույթներում ասել եմ, ատելության խոսքը, ատելության մթնոլորտը, փոխադարձ անհանդուրժողական վերաբերմունքը մշտապես բռնություն ծնող կայուն հիմք են հանդիսանում եւ մեր հասարակության մեջ դա կարծես թե տարիներ շարունակ ոչ միայն սերմանվում է, այլև խրախուսվում է եւ ատելության խոսքը ինքնին դարձել է հանրային գործիք միմյանց ճնշելու, միմյանց վրա ազդեցություն ունենալու, միգուցե նաև որոշակի վիրտուալ պատերազմներ մղելու, այսպես ասած, ճակերտավոր եւ դա բերում է հասցնում է իրական դաշտում բռնության։ Եվ դա ես նորություն չեմ բացահայտել եւ դա ապացուցվել է բազմիցս, որ ատելության խոսքը ինքնին բռնության նախաշեմն է։ Եվ այժմ մենք տեսնում ենք արդեն ատելության խոսքի չկարգավորված վիճակը, խրախուսված վիճակը, տարբեր պետական մարմիններում նաև այդ դրսևորումները, որոնք առաջանում են եւ adekvat գնահատական չեն ստանում։ Գիտեք, առաջանալ կարող են ցանկացած վայրում։ Կարող են հիմա ինձ օրինակներ բերել, տեսեք, առաջադեմ եվրոպական երկրներում եւս նմանատիպ դրսևորումներ լինում են խորհրդարանում։ Բայց ինչպիսի գործիքներ կան կարգավորելու հետագա զարգացումները, կանխարգելելու հետագա գործընթացները։ Առնվազն նույն ազգային ժողովում տեղի ունեցող բռնարարքները, էթիկայի բացարձակ խախտումները, կա գործիք կարգավորելու, մասնավորապես ձևավորելու էթիկայի հանձնաժողով, էլի արդեն նույն ծեծված ջուրը նորից ծեծելու են, բայց այդ գործիքը չի աշխատում։ Չաշխատող գործիքները, որոնք այս կամ այն կերպ ստեղծվել են եւ ձևավորվել են կանխարգելելու համար վնասակար զարգացումները, մեր երկրում այլևս չեն աշխատում։ Այդպիսի ընթացակարգերը եղել են ժամանակին եւ եղել են հետագա պայթյունների արդեն դրսևորմամբ, ինչը ես չէի ցանկանա, ցանկացած պայթյուն, դա լինի խաղաղ ոչ բռնի հեղափոխություն, դա լինի բռնությամբ ուղեկցվող փողոցային, որ ավելի վատ է, պայքարներ միևնույն է բերում են ոչ կայուն զարգացման եւ համենայն դեպս մեր երկրի համար, ինչպես եւ տեսանք այդ զարգացումները, ոչ ցանկալի արդյունքների։ Դուք նոր պայթյուններ եք կանխատեսում նմանատիպ։ Եթե մենք ուղղակի քաղաքական տեխնոլոգիաներով դիտարկենք եւ իրավական գործընթացների չգործունեությամբ դիտարկենք, այո, որովհետեւ մենք ունենք հետագայում ավելի լարված իրավիճակ, որը համապետական ընտրություններն են։ Եթե մենք այս իրավիճակում, երբ դեռևս չկա հանրության ձայնը
վերցնելու եւ այդ ձայնին տիրանալու մոլուցք դեռևս այս պահին չկա, չէ՞։ Ունենք այս իրավիճակը, պատկերացրեք, երբ այդ մրցապայքարը հասնի մոլագարության աստիճանի, երբ փորձեն իրարից ձայներ վերցնել, իրար վարկաբեկելու եւ իրար հանդեպ բռնարարքներ թույլ տալու շրջանակներում հանուն իշխանության հասնելու։ Ի վերջո ցանկացած քաղաքական ուժի ցանկությունը, վարդագույն երազանքը տիրանալն է իշխանության, հետո ինչ են անելու այդ իշխանության հետ, իրենք երկար չեն մտածում ցավոք սրտի, փաստորինակ, երբ մենք ականատես ենք դառնում օրեցօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության ՀՀԿ-յացմանը, եւ դա արդեն փաստ է, իրական փաստ է եւ իրենց բառամթերքը, որը օգտագործում են բառապաշարը եւ իրենց արդարացումները բռնության եւ ի վերջո այդ մեծամտությունը ժամանակին երբ Շարմազանովը ասում էր որևէ մեկը միջև չանցնի Մելիք Ադամյան փողոցով չի կարող քաղաքականության մեջ իր խոսքն ասել, հիմա նույն իրավիճակը եւ նույն բառապաշարը եւ նույն դիրքորոշումն ու դիրքավորումը մենք տեսնում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Քանի որ խոսում ենք բռնարարքներից, Երևանի ավականու անդամ Գևորգ Ստեփանյանի տան դիմաց մեքենա է այրվել, ես չեմ ուզում սա որևէ մեկին վերագրել, որովհետև դա զրպարտություն կլինի, հետևենք ինչպիսի բացահայտումներ կլինեն, բայց այդ բռնության շարքի տրամաբանության մեջ կարելի է դեպքը դիտարկել, թե մեզ նոր փաստեր են անհրաժեշտ այդպիսի դատողության համար։ Իրականում ցանկացած նմանատիպ իրավիճակ, որը առաջ է գալիս, ելի մթնոլորտային է։ Եթե երկրում կա կոնսենսուս բռնությամբ չլուծել որևէ հարց եւ որևէ քաղաքական հայտարարություն չի փորձում արդարացնել բռնությունը, ինձ համար ուղղակի ապշեցուցիչ էր նույն հանրապետություն կուսակցության հայտարարությունը, երբ ասում են, որ ժողովրդավարությունը կարող է լինել նաեւ ուժով պաշտպանվել, դա պիտի լինի ներքին, արտաքին եւ բոլոր տիպի կոնսենսուսներով ընդհանրապես արգելված բռնության մասին խոսելը, որովհետեւ բռնությունը գալիս է այն ժամանակ, երբ երկխոսությունը ավարտվում է։ Իսկ դու քո հանրության ներսում չես կարող ավարտել երկխոսությունը, դա քո հանրությունն է, դա մեկ օրգանիզմ է, մեկ պետություն է, որը դու միասին ես կառուցում։ Եթե ներքին բախումները հասնում են բռնության, նույնիսկ եթե իշխանությունը, պետությունը այն դեպքում, որ նույնիսկ որ ասում ենք իշխանություն ունի, ոչ իշխանությունը չունի, պետությունը ունի լեգիտիմություն որոշակիորեն կիրառելու ուժ, դա բռնությունը չի, ուժ կիրառելու, կարգավորելու այն իրավիճակը, որը կարող է հասնել բռնության։ Այդտեղ եւս մենք քննարկում ենք իրավապաշտպանական դաշտում, որքանով համաչափ էր այդ ուժը։ Եվ երբ որ համաչափ չի, ասում ենք պետությունը գերազանցել է իր լիազորությունները։ Իսկ հանրային դաշտում ընդհանրապես ուժի կիրառումը արգելված է, անընդունելի է, որովհետև մենք ունենք քաղաքական լեզու, բառապաշար, խոսելակերպ եւ երկխոսություն մեր հանրության ներսում։ Եթե մենք այդ ճանապարհով չենք գնում եւ փորձում ենք լեգիտիմացնել ուժի ցանկացած կիրառում, դա նշանակում է, որ մենք իսպար դուրս ենք եկել արդեն տրամաբանության եւ ողջախոհության սահմաններից։ Հայաստանում ի դեպ քաղաքական բռնությունը այս տարիների ընթացքում մեզ շարունակ հետապնդել է եւ հիմնականում իհարկե ընդդիմություններն են այսպես բռնության ենթարկվել, փողոցային պայքար, ակտիվիստներ եւ դա Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի իշխանության շատ հատուկ բան էր։ Իհարկե գործիք էր, այո, ճնշելու։ Դուք մեղադրում եք ՀԿ-ին ՀԿ-ացման մեջ։ Այ ո՞նց են ՀԿ-ում։ Նրանք ասում են, մեզ սադրում է այս ռուսամետ ագենտուրան, ընդդիմությունը, Կրեմլի պատվերն են կատարում։ Այ ուզում են, որպեսզի մենք ՀՀԿ-անանք, որպեսզի գնան Եվրոպայում, ասեն, սրանք մեզնից չեն տարբերվում, ռուսամետներից չեն տարբերվում, սրանք հակաժողովրդավարական ուժեր են, Փաշինյանը հակաժողովրդավարական այդ Եվրոխորհրդանում, որ ծափահարում եք նրան, մի ծափահարեք, նա մեզնից ոչնչով չի տարբերվում։ Այսպիսի արգումենտներ են հնչում նաև Տիկին Հովհաննիսյան, ինչ կարող եք ասել։ Նախ սկսենք նրանից, որ ես ոչ թե մեղադրում եմ, այլ ես կատարում եմ դիտարկում։ Եվ այդ դիտարկումը ունի իր կայուն հիմքերը, քանի որ մենք տեսնում ենք նույն իշխանության կողմից այն բառապաշարը, որը օգտագործվում է, բացարձակ ժողովրդավարական միտումներ չի իր մեջ ներառում, մասնավորապես երկխոսություն հասարակության հետ, հարցերի նկատմամբ ավելի զգայուն վերաբերմունք,
տարբեր բռնարարքների նկատմամբ ոչ թե անմիջականորեն արձագանք, որ շատ լավ է եղել, շատ ճիշտ է եղել, որովհետև մեզ սադրում են, որովհետև մենք այսպես ժողովրդավարից մեզ գալիս են եւ փորձում են վերագրել արարքներ, որոնք մենք չենք կատարել եւ այլն։ Դարձնել իրենց նման, այ գալիս են սադրում են, որ մենք մեր ժողովրդավարական իմիջը կորցնենք, այ ժողովրդավարական ընդհանրապես հասարակությունների եւ ընդհանրապես խմբերի տարբերությունը այն է, որ ինքը ամենավատ իրավիճակում էլ մնում է իր արժեքներին հավատարիմ, այդ արժեքները շարունակում է տարածել, որևէ կերպ չարդարացնել որևէ բռնարարք եւ փորձում է adekvat պատասխան տալ բռնության կոչերին։ Այ դա արդեն կարող եմ ես ասել, որ մարդիկ մնացին հավատարիմ այն արժեքներին եւ սկզբունքներին, որոնց մասին մենք խոսում էինք 18 թվականին եւ դրանից առաջ։ Ի վերջո մենք կարող ենք հստակորեն ասել, որ 18 թվականը մեր կապարանոց sense մի ուժի խնդիր չէր, դա 10-ամյակով հասունացած process էր, որը հանրային գիտակցության մեջ սերմանում էր այլ կերպ ապրելու ձգտումը։ Հիմա մենք ապրում ենք այլ կերպ։ Մենք այդ գնահատականը պիտի տանք։ Եթե մենք այլ կերպ չենք ապրում եւ փորձում է այսօրվա իշխանության եկած ուժը ասել, մենք թույլ չենք, գիտեք, մենք կարող ենք դες լավ էլ ճնշել, լավ էլ պարկացնել, լավ էլ խփել հանուն ժողովրդավարության, ես չեմ տեսնում, որ դա այլ կերպ ապրելու որևէ սերմեր պարունակող գործունեություն է։ Абսուրդային է հանուն ժողովրդավարության դիմել բռունցքների, այո։ Իհարկե, որտեղ բռունցքները դա այն մեթոդն է, երբ սպառվում է խոսքը, ժողովրդավարության հիմնական գործիքը խոսքն է։ Այդ 3 օրից Նիկոլ Փաշինյանը կընտրվի Հայաստանի վարչապետ։ Եթե մտքով տեղափոխվենք 7 տարի առաջվա հենց այսօր էր, այս ընթացքում այնքան բան է տեղի ունեցել, որ կարելի է գրել հայոց պատմության հերթական հատորը, եթե ուզում ենք սերունդներին պատմություն թողնել եւ այս օրերի մասին, այդ հատորը դուք ո՞նց կվերնագրեիք։ Ես կվերնագրեի հնարավորությունների պատուհան, որը չօգտագործվեց։ Մեծ հնարավորություն է, երբևէ որևէ ուժ Հայաստանում չի ունեցել այս հանրային կոնսենսուսը եւ մեծ հնարավորությունների պատուհանը, որը բացված էր, եւ երբևէ որևէ ուժ երևի թե այսքան հմտորեն չի կորցրել այդ հնարավորությունները, որը բացված էր։ Այ ինչ հնարավորություն վարչապետը կարող է ասել, ով կպատկերացներ, որ COVID է լինելու, ով կպատկերացներ, որ պատերազմ է լինելու, ով կպատկերացներ, որ Արցախ են կորցնելու եւ իդեպ վերջին տարիներին հատկապես չի եղել մի ամառ կամ աշուն, որը չլինի շատ թեժ ներքաղաքական ցնցումներով լի 21-ին եղել է, 22-ի եղել է, 23-ի եղել է, 24-ի եղել է, ես կարող եմ անգամ դերակատարներին հիշատակել, 25-ին դեռ կտեսնենք, այ ինչ կարող եք ասել այս մասով։ Բոլորը կպատկերացնեին եւ կարող էին վերլուծել, որ մենք մտել ենք նաեւ քաղաքական փակուղի Արցախի հարցում, դա ինչ որ շատ խոր գիտելիքներ ունենալ պետք չէր, որտեղ մենք ստեղծել ենք մի այնպիսի իրավական շփոթ այդ խնդրի վերաբերյալ, որ պետք է երևի թե շատ ոչ օրդինար լուծումների գնալ, որպեսզի առնվազն չունենայինք պատերազմական բախումներ, առնվազն կորուստների տեսանկյունից եւս բանակցեինք այնպես, որպեսզի չունենայինք այդպիսի ծավալային կորուստներ եւ առնվազն բնակչությունը չունենար անհատական կորուստներ մարդկային տեսքով եւ իր ունեցվածքի տեսքով։ Այդտեղ պետք է շատ լուրջ աշխատանք եւ շատ լուրջ հանրային կոնսենսուս։ Վարչապետը զբաղվել ներքին խնդիրների կարգավորմամբ, ասենք քաղաքական ցնցումներ, թե աներ բարեփոխումներ Տիգին Հովհաննիսյան։ Նախ իրականում միկրոմենեջմենտով զբաղվելով վարչապետի խնդիրը ընդհանրապես չի, դրա համար գոյություն ունեն այլ մարմիններ, տեղական ինքնակառավարման մարմիններից սկսած մինչև այլ կառույցներ։ Հիշում եք, չէ՞, ցնցողի պատկերը։ Դե դրա համար եմ ասում, այդ միկրոմենեջմենտը բացարձակ իր գործը չի, եւ բացարձակ կարևոր չէ, որ ինքը իջնի այդ
իրավիճակին եւ գնա զբաղվի այդ գործերով։ Եթե ինչ որ մեկը թերացել է իր աշխատանքում, դա կարող է լինել վարչապետի վերահսկողական մարմինը, որը գնա ստուգումներ անցկացնի, ներկայացնի այդ խախտումների վերաբերյալ։ Հա, այսինքն բոլոր մարմինները պարապուրտի մեջ են, աշխատում է մեկ վարչապետը կատարելով միկրոմենեջմենտ։ Իսկ ով պետք է զբաղվի արտաքին քաղաքական խնդիրներով, որի պատասխանատուն հենց վարչապետն է, դրա համար են ընտրում մարդիկ, որպեսզի իրենք պատվիրակեն արտաքին բանակցություններ վարելու, ամեն մեկս կարող է մտնել այդ դպրոց, պոկել այդ ցնցուղի վերջը որպես ծնող, ցուցադրել, որ անորակ է։ Գիտեք, մենք ունենք հասանելիություն այդ տարածքներին։ Մենք չունենք հասանելիություն օրինակ բանակցելու աշխարհի թիվ 1 առաջին դեմքերի հետ։ Իսկ ինքը իրեն տրված այդ մանդատը եւ այդ մանդատով ինքը պիտի բանակցի շատ ավելի խորքային եւ շատ ավելի աչալուրջ։ Իսկ այդ աշխատանքը կատարված չէ կներեք։ Հասկացա։ Քաղաքասարակությունը քննադատել է այս իշխանությանը եւ ամեն օր է քննադատում կորսված հնարավորությունների, չբարեփոխումների կամ կիսատ պռատ բարեփոխումների մեջ եւ նույն Նիկոլ Փաշինյանը իդեպ խոստովանում է, որ որևէ բան մինչեւ վերջ չի գնում, ասում է կիսատ թողնված բարեփոխումների չեմպիոնն ենք մենք, հա։ Խոստովանում է ամեն դեպքում դա, բավարար է այդ խոստովանությունը։ Ոչ, բավարար չէ, խոստովանությունը ընդամենը մի ձև է ընդունելու բաց թողումները, բայց պետք է ձեռքը խփում է սեղանին, ասում է ինձ չգաք, ասեք ժամկետ ենք երկարաձգելու, վերջ, նախարարին կազատեմ գործից։ Կուղվի ամեն ինչ այդպես։ Ոչ, չի ուղղվի այդպես ամեն ինչ, որտեղ էլի բռունցք է թափահարում, ինքը բռունցք է թափահարում կառավարությունում։ Քաղաքապետը մատ է թափ տալիս բանի քաղաքապետարանում նիստի ժամանակ ավականու։ Այսինքն այդ մատերը բոլորովին իրենք ներգրավվածության արտահայտություն չեն։ Դրանք վերևից կանգնած մարդկանց դիրքավորումներ են, երբ դու փորձում ես աշխատացնել համակարգը, բայց համակարգը բավական ինքը ծանր քաշային մեքենա է եւ այդտեղ պետք է ստեղծել ոչ թե աշխատեցնելու, այլ հնարավորությունների գործիքներ, որ մարդիկ կարողանան հնարավորություններ ունենալով առաջարկեն նոր հայացքներ։ Մենք այս տարիների ընթացքում մենակ ճնշումներ ենք տեսնում էլի։ Վերևից մատ թափ տվեցին, սրան հանեցին, նրան հանեցին, ինքը լավն է, բոլորը վատն են, ինքը բայց այդպես չի լինում։ Համակարգը ինքը ինքնաշխատ բան է եւ մարդկանց իսկապես պետք է տալ ստեղծագործելու հնարավորություն եւ ինչու եմ ասում կորսված հնարավորություններ, որտեղ մեր ներքին պոտենցիալի ստեղծագործականությունը եւ մասնակցայնության աստիճանը 2018 թվականին ամենաբարձրն է եղել Հայաստանի Հանրապետության անկախ տարիների պատմության ընթացքում։ Իսկ կադրային խնդիրը շատ հաճախ իշխանությունները նաեւ դրանից են խոսում, տվեք լավ կադրեր, սիրելի քաղաքասարակություն, երբ որ մեզնից դժգոհում եք վատ կառավարումից, տվեք, ցույց տվեք այդ կադրերի տեղը։ Չէ, բայց ով տա այդ կադրերին, ով տա։ Այսինքն, եթե ամբողջովին կուսակցական հավատարմության շրջանակներում է դիտարկվում կամ չքննադատելու նախապայմանով է դիտարկվում ցանկացած պաշտոնի ստանձնումը կամ գովերքելու կամ ծառայելու ծառայակամության ծիրում է դիտարկվում այդ գործընթացը, բնականաբար ոչ մի իրեն հարգող մասնագետ չի ուզի մտնի այդ բեռի տակ, կարծես թե ծառայելու բեռի տակ, որովհետև ծառայությունը դու կատարում ես միայն քո երկրի ժողովրդին, որևէ իշխանություն, որևէ բուրգ արժանի չէ այդ ծառայության, միայն արժանի է ծառայության Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որին պիտի ծառայի իշխանությունը։ Մենք մի ահավոր արժե համակարգային խեղում ունենք մշտապես։ Բոլոր ժամանակների իշխանության եկած խմբերը իշխանությունը դիտարկել են որպես արտոնություն։ Բայց դա բացարձակ արտոնություն չէ։ Դա հնարավորություն է փոփոխություններ կատարելու, գործիք է քո պատկերացումները ի կատարածելու։ Ես հիմա ինչքան էլ տանը նստեմ պատկերացում ունենամ, որ մեր երկիրը այսպեսի կլինի, ես այդ գործիքը չունեմ փոփոխելու։ Իրենք ունեն այդ գործիքը։ Իսկ եթե իրենք դիտարկում են որպես արտոնություն, երբ նույնիսկ իրենց ծնողների լեզվով ասում են նախանձում եք իմ որդուն, որ ինքը հասել է նման բարձունքի, դա բարձունք չի։ Այսօր այդտեղ ես, վաղ այդտեղ չես։ Նույն ՀՀԿ-ի իշխանավորներին հիշեք, որտեղ են նրանք, ով բանտում, ով ոչ բանտում եւ ով ընդհանրապես չերել կարծում, որ հանրապետականը երբևէ կարող է իշխանություն չլիներ մեր երկրում։ Դա ժամանակավոր երևույթ է, դա ընդհանրապես գործիք է,
որպեսզի դու օգտագործես եւ կարողանաս բերես փոփոխություններ, կարողանաս բարելավել քո երկրի յուրաքանչյուր քաղաքացու կյանքը։ Հիմա մենք բարելավել ենք, եթե չենք բարելավել, ուրեմն ձախողել ենք, վերջ։ Արտոնություններից ենք օգտվել հերթական անգամ։ Տիկին Հովհաննիսյան, եթե մրցակիցը ինձնից լավն է, ես ձգտում եմ ավելի լավ լինել, քան իմ մրցակիցը իմ որակների վրա աշխատելով։ Սա եթե պրոյեկտեն քաղաքական ուժերի վրա, կփան, երբ որ ձեր այս քննադատությունները տեղ հասնենք, ասեն Տիկին Հովհաննիսյան, լավ, մենք անտաղանդ ենք, վատ կառավարիչ ենք, պատերազմում ենք պարտվել ոչ միայն մեր մեղքով, այլ նաև բոլորիս մեղքով, եւ այլն, չմտնենք այդ դաշտ, ով էր մեղավոր եւ այլն, ով դավաճանեց, չմտնենք, բա մեր ընդդիմությունը դուք տեսել եք, քանի գործեր կան ընդդիմության, կարով, հակով, այսպես ասենք, մարդիկ ապօրինի գույքի են տիրացել, ուզում եք նրանք վերադառնան։ Խնդրեմ Տիկին Հովհաննիսյան, գնացեք ընտրեք Հանրապետական կուսակցությանը Ռոբերտ Քոչարյանին, մոռացել եք նրանք ոնց են ձեզ փողոցներում բռնության ենթարկում եւ դուք ակտիվիզմով եք զբաղված։ Ուզում եք նրանք վերադառնան, այո։ Ուրեմն նայեք, մի շատ կարևոր հարց կա, որը մշտապես եմ ասում, երկրի զարգացման առաջընթացի գրավական ընդդիմությունն է եւ հիմնական լոկոմոտիվը շարժվելու թե ուր է շարժվում ընդդիմությունը, որտեղ ինքն է ստիպում իշխանությանը աշխատել։ Երբևէ Հայաստանում ընդդիմությունը ավելի հետադիմական հայացքների չի եղել, քան իշխանությունը, ինչպես այսօր։ Եվ դրա համար մենք իշխանությունից էլ ավելի մեծ պահանջներ ունենք հետ չգնալու։ Այսօրվա իրական ընդդիմությունը կարող է լինել հենց ակտիվիստական խմբերի, քաղաքացիական հասարակության, արժեհամակարգային, առաջադիմական առանցք ունեցող անձանց խումբը, որը չկա այսօր։ Այո, ես համաձայն եմ այդ քննադատության հետ, որ այսօր չկան այն խմբերը, որոնք կարող են ուղղակի լինել այն կայուն ընդդիմությունը, որը տարիներ շարունակ մինչև 2018 թվական եղել է։ Կամ մերձեցել են իշխանությանը։ Կամ մերձեցել են, կամ փորձում են հաշվի առնելով հենց այսօրվա ընդդիմության հետադիմական հայացքները, այսպես թե այնպես աջակցել, որպեսզի այս իշխանությունը կարողանա աշխատել։ Այո։ Այդ լավ մղումներով, այսինքն պարտադիր չի բոլորը այսպես ծախվեն եւ չէ, եկեք այդ ծախված, չծախված, ամեն մարդ այդ որակի չէ, եկեք այդ որակից դուրս գանք։ Ես մարդկանց պիտակավորելուց ընդհանրապես հեռու եմ։ Եթե մարդիկ ունեն որոշակի արժեքներ, եթե ծառայում են ինչ որ խմբի, ելի է իրենց արժեքներից է գալիս։ Որևէ մեկին չես կարող ստիպել ծառայել մի գաղափարի, որը իրենից խորթ է։ Ուրեմն էլի գալիս է ծախվել, չծախվել, ծախվելու ցանկությունն էլ է, էլի արժեհամակարգային խնդիր։ Հիմա գանք հասնենք նրան, այո, այսօրվա ողբերգությունը այն է, որ մենք ունենք շատ հետադիմական հայացքներ, հենց մարդու իրավունքների տեսանկյունից, հենց աշխարհաքաղաքական վեկտորի տեսանկյունից, բավական հետադիմական ընդդիմություն, եւ դա ինչ որտեղ կարողանում է արդարացնել այսօրվա իշխանության միգուցե մի փոքր ավելի անգործությունը, ամենաթողությունը, նաև զայրույթը, երբ որ ափերից դուրս են գալիս, իրենք նաև գործում են այն էկվիվալենտի ուժերի հարաբերակցության մեջ, որը որ նստած է խորհրդարանում։ Բայց իմ պատկերացումը ընդհանրապես խորհրդարանի մասին, այսպես 2-3 ուժերի խորհրդարանի մասին չէր։ Մեր խորհրդարանը պիտի կարողանա բազմաբևեռ խորհրդարան լինել եւ կոնսենսուսների միջոցով ուղղակի ձևավորել մեկ համակցված դաշտ աշխատելու համար։ Մենք միշտ նայում ենք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան, դեռ Լևոն Տեր-Պետրոսյանը մի քիչ հետ է գնացել, փոխարենը եկել է Նիկոլ Փաշինյանը, որը քիչ թե շատ ամեն դեպքում մեծացել եւ զարգացել է այդ վեկտորի մեջ Լևոն Տեր-Պետրոսյանական, անկախ նրանից հիմա իրանք իրար հետ ընդունում են, չեն ընդունում, մենք պետք է ընդունենք եւ հիշենք, որ այդ անձը զարգացել է այդ շարժման շրջանակներում։ Այո, պիտի ընդունենք եւ դրանից չխոշենք, համարենք, որ այո, այդպես է։ Լավ է դա, թե վատ է, թող յուրաքանչյուրը դատի։ Յուրաքանչյուրը իր արժեքների համապատասխան թող դիտարկի, բայց այնուամենայնիվ մենք չենք ուզում դուրս գալ այդ եռանկյունային պատկերացումից, որ 3 ուժերի միջև, 3 անձանց միջև, ընդ որում անձանց, գիտեք, այստեղ արժեհամակարգի խնդիրը չի, բրգաձև Իմ պատկերացումը բրգաձև չէ։ Ես կարծում էի, որ նույնն էլ տեղի ունեցավ խորհրդարանական ընտրությունների ժամանակ, երբ ժամանակին քննարկվում էր 18 թվականին, թե ինչպիսի խորհրդարան ձևավորել, ասում են, չէ, մեզ կխանգարեն ավելի բանձախական ուժերը, եկեք նենց անենք, որ ավելի քիչ թե շատ կարողանանք աշխատել ներսում, բայց
Խորհրդարանը այն վայրն է, որտեղ պիտի լինի գաղափարական բախում, միմյանց հարգելու եւ միմյանց տեսակետը լսելու արժանապատվությունը չխաթարելու սկզբունքով։ Խորհրդարանը պիտի լիներ գաղափարների բախման տեղ։ Մենք խորհրդարանը զրկեցինք գաղափարների բախման տեղ եւ բերեցինք, լցրեցինք նախորդներ, ներկաներ անձանց բախում ձևակերպեցինք եւ կազմակերպեցինք եւ քաղում ենք դրա պտուղները։ Արտաքին քաղաքական վեկտորից խոսեցիք, ընդդիմության, այսինքն Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան գոնե այս բայդրությամբ, հա, երևացող ընդդիմության թույլ տեղը Ռուսաստանի նկատմամբ այդ սերն է, հա, հավատարմությունն է, որ անընդհատ յուրաքանչյուր վերլուծության մեջ, որտեղ խոսք է գնում, ասենք Արցախի մասին, չգիտեմ, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին, միշտ Ռուսաստանը իրենց խոսույթում ավելի դրական քողի է, ներքո է, հա, ներկայացում անգամ պարոն Քոչյանը, որ ասում էր հայերը, հայկական կողմը, հայկական իշխանությունները հրահարեցին պատերազմը, նա Ռուսաստանի գործոն, ասենք, մեջտեղ չի բերում, ասենք, եթե Ռուսաստան չուզենար Ադրբեջանը կհամարձակվեր պատերազմը սկսել, բայց սա շատ քաղաքական հարց է, զուտ նաև հանրությանը ներկայանալու իմաստով, հա, ինչ կարող եք ասել ընդդիմության եւ մեր այս Ռուսաստանի նկատմամբ այդ բանի մասին։ Ես ընդհանրապես տեսնում եմ, որ մեր քաղաքական ուժերը չունեն լեզու խոսելու հանրության հետ։ Նրանք շահարկումներով են խոսում եւ ավելի շատ վախեցնում են արտաքին ուժերով, քան դրանք իրականում առկա են։ Այո, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը պետք է, մշտապես պետք է վարի բալանսավորված քաղաքականություն բոլոր ուժերի հետ։ Մենք չենք կարող ոչ գլխապատառ նետվել Ռուսաստանի գիրկը, ոչ գլխապատառ նետվել Եվրոպայի գիրկը, ոչ մեր աշխարհակաղակական հնարավորություններն են տալիս, ոչ մեր ռեսուրսները ի վերջո, ոչ մենք կարող ենք այնքան ուժեղ լինել այս պահին, որպեսզի վարենք ինքնուրույն այսպիսի պարտադրող քաղաքականություն։ Այո։ Դա արտաքին բալանսավորված քաղաքականության խնդիրն է եւ դա իհարկե մասնագիտական գործունեությունն է, որը տալիս ենք մեր դիվանագետներին։ Քաղաքական ուժերը կարող են հանգիստ մնալ իրենց տեղերում եւ չշահարկել այդ գործընթացները։ Իրենք պետք է ուղղակի լեզու ձևավորեն հանրության հետ խոսելու։ Ի վերջո այդ հանրությունն է իրենց բերում իշխանության եւ ոչ թե արտաքին ուժերը։ Եթե իրենք հղում են կատարում արտաքին ուժերին, ուրեմն անտեզում արհամարում են իրենց երկրում ապրող ժողովրդին եւ իրենք բարեկեցություն են մուրում արտաքին ուժերից, ինչքանով դու կարողանաս օգնել ինձ այս։ Հիշում եք ժամանակին հանրապետականը, որ ամեն ընտրությունների ժամանակ գնում էին մի հատ կրեմլ, մի հատ իրենց հավատարմությունն էին հայտնում ու գալիս էին ցուցադրական, ցույց տալու համար, որ ոչինչ եք դուք։ Հանրությունը ինչ արեց, վերջ ասաց ես ամեն ինչ եմ, կարող ես գնալ քո տուն։ Հիմա խնդրում եմ մի անտեսեք ձեր հանրությանը, ձևավորեք լեզու խոսելու այս մարդկանց կյանքի մասին, այս խմբերին բավարարելու ձեր խոսքով։ Իրենց տալու հնարավորություններ այս երկրում իսկապես ստեղծելու կայուն զարգացման հնարավորություններ։ Ոչ թե անընդհատ մատնանշեք, որ ուժը ինչպես է խառնում մեր տներեք, դա ինձ համար դա մանկապարտեզային խոսակցություն է, ցանկացած ով ուզում է դա խոսի։ Դա խոսեն արևմտամետները, որ վայ Կրեմլը եկել է, մեզ սպանում է։ Դուք կարող եք ձևավորել լեզու խոսելու ձեր հանրության հետ։ Դուք կարող եք առնվազն չթիրախավորել Արցախից տեղահանված անձանց Հայաստանում։ Կրեմլը եկել է ասել է դուք արցախցիներին հողին հավասարեցրեք ու ասեք, որ դուք այստեղ ենթակա եք ու բանեք։ Ոչ, դուք եք ձևավորում այդ լեզուն։ Դուք եք ներքին պարակտում մտցնում այս երկրում։ Դուք չեք ձևավորում այն կայուն զարգացման հնարավորությունները, որտեղ մենք կարող ենք միմյանց օգնելով, աջակցելով հնարավորություն ունենալու ապրել այս երկրում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Զարուհի Հովհաննիսյանին։